Եվ եթե այդ փաստարկներով ինքներս մեզ համոզել ենք, պետք է կարողանանք համոզել նաև հանրությանը, որտեղ հանրային վերաբերմունքը և աջակցությունը շատ կարևոր է պետական կառավարման համակարգում։ Մեր կառավարությունը Էրիկ Գրիգորյանի նշանակ հաստատում է, որ նկարները հաստատի քաղաքից ներջամիտ խնդիրներին։ Իհարկե, բացի այն խնդիրներից, որոնց մասին շատ հաճախ խոսվում է, ես ուզեմ նաև ներջամիտ ջանքեր գործադրել, որպեսզի բոլորի կողմից և շատ ուրիշ կողմից ընկալում են որպես սոցիալական ապագայի համար։ Իհարկե, մենք կարողանանք ներջամիտ փոփոխությունների իրականացնել միջոց և մյուս կողմից ես իհարկե հասկանում եմ, որ բնությունը, որները նրանք ձախողվել են մեն են պատճառով, որ բավարար չափով կարենք նման լուծումներից խուսափելու։ Ես ուզում եմ հրապարություն Հայկ Մարտիրոսյանին նախարարի կարգավիճակում և հույս ունեմ, որ մենք